վերջին տարիներին հասարակության մեջ այդ ինքնիշխանության զգացումը, անկախության զգացումը շատ ավելի խորը նստվածք ստացավ եւ յուրաքանչյուր քաղաքական ուժ, յուրաքանչյուր քաղաքական գործիչ փորձում է իր բոլոր խոսույթները գոնե խոսույթում մի բառ տեղավորի ինքնիշխանությունը ավելացնելու համար, կարծես ինքնիշխանությունը դարձել է սովորական բառամթերքի մի բաղկացուցիչ մաս եւ բոլոր քաղաքական գործիչները պարտադիր պետք է դրա մասին խոսեն, բայց չէ՞ որ ինքնիշխանությունը, անկախությունը, սուվերենությունը ինքնին շատ խորը, կարևոր եւ կարևորագույն բովանդակություն է, որի տակ հայրենիքն է, որի տակ պետությունն է, որի տակ մենք ենք, ես, դուք, միջի միջակայական հայը, ով ապրում է այդ ինքնիշխանությունում, այդ անկախությունում, ու ինքը պետք է գիտակցի այդ ինքնիշխանության, անկախության գինն ու արժեքը։